հուլիսի 27-ին գործից էի վերադառնում, մոտ ժամը 6:30-ի սահմաններում անցնում էի Քրիստափորի փողոցով, պետք է գնայինք ֆուտբոլ խաղալու, ենք ամեն շաբաթի արդեն գնում էինք ֆուտբոլ խաղալու, Հունդայի կանգնեց սև, մեջից երկու ոստիկանական հագուստով անց դուրս եկավ, առանց ներկայանալու ասացին, թե ուր ես գնում, ես էլ ասացի, որտեղ եմ գնում, իրանք չներկայացան, ինչքան էլ ես պահանջեցի, որ ներկանալ, հետո ձեռքերիցս բռնեցին տան մեկ այլ ոստիկանական մեքենայի մոտ, որտեղ մի քանի հարց տվեցին, ես չպատասխանեցի, ճիշտ ասած, անուն հասկանում, որտեղից եմ եւ այլն, հետո կատարեցին անձնական խուզարկում, հաստատ պայուսակս խուզարկեցին, ինքը հենց ոստիկանը իր ձեռքով առանց թույլատվության ցույց տալու եւ առանց ծանուցելու նստեցին ՈՒԱԶ մեքենան եւ տարան փաստորեն 10:33 զորամասը, այսպես կոչված օմոնի զորամասը, որտեղ դիմավորեցին դիմակավորված զինված անձինք եւ կատարվեց այնտեղ սենց գրանցում անուն ազգանուն, ինչքա մոտը դրամ եւ այլն եւ այլն, որտեղ կար ահագին մարդ, մոտ երևի 100 կամ ավելի, անչափահասներ էլ կային, այնտեղ մնացինք ահագին ժամանակ, 4 ժամից ավել էր արդեն, մինչեւ որ հասկացա, որ բերման ենք ենթարկվել, փաստորեն չէին ասում, որ բերման եք ենթարկված, դե իհարկե կռահել էր, որ բերման են ենթարկում, բայց չէին ծանուցել եւ հասկացանք, որ ապօրինի զենք զինամթերք պահելու կասկածանքով ենք բերման ենթարկված, որից հետո առանց խուզարկման ուղղակի արձանագրեցին, որ բերման ենք ենթարկվել, ստորագրեցինք եւ դուրս եկանք. Այսքան բան. Ես երբ որ բռնեցին, ասացի, որ ուզում եմ զանգահարել փաստաբանի, չթողեցին, հեռախոսը վերցրեցին ձեռքից, նայեցին, թե ում եմ զանգահարել ընդհանրապես. Հետո այդ ՈՒԱԶ-ի մեջ, որ մեզ նստեցին, այնտեղ փոքր էր տարածությունը, ես իրանց խնդրեցի, որ չնստեցնեմ, որովհետև փոքր տարածություններից նեղում եմ, վախենում եմ, դրան էլ ուշադրություն ընդհանրապես չդարձրեցին, քմծիծաղով ընդունեցին դա, եւ այդքանը։